Ողջունում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, հարգելի ընկերներ, 2 րոպե սպասենք, թող բոլորը հավաքվեն, միասին քննարկելու բան ունենք, վերնագրում գրած է ինչի մասին եմ խոսելու եմ այս Երևանի քաղաքապետարանի աշխատանքի, այսինքն այդ աշխատանքի բացակայության մասին։ Դե ինչ, ողջունում եմ ձեզ, հարգելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ, հուսով եմ, որ բոլորդ ողջ ու առողջ եք եւ աշխատանքից կամ այլ տեղերից հասել եք ձեր տուն կամ տնից կարողացել եք գնալ գործի կամ հանգստի օրերը անցկացնելու, քանի որ Ավինյան Տիգրանը ամեն կերպ իր կառավարչական բացթողումների արդյունքում խոչընդոտում է ազատ տեղաշարժին Երևանում։ Երևանի քաղաքապետարանը իր գործողությունների բացակայության շրջանակում իրականում վտանգավոր է դարձել Երևանի բնակիչների համար։ Այսօր, երբ որ դու դուրս ես գալիս փողոց A կետից B կետ գնալու համար, պետք է մեծ դժվարություններ անցնես, դժվարություններ հաղթահարես, որպեսզի կարողանաս գնաս կողքի պատիեստ, որպեսզի կարողանաս գնաս հասնես մինչև քո մեքենան, որպեսզի մեքենայից կարողանաս գնաս դեպի տուն կամ գնաս քո աշխատանքի տեղը։ Հիմա ուրեմն առաջնային մի քանի խնդիր կա, որ նախ ուզում եմ ասել, որ սա բացառապես օրվա կառավարիչների ապիկար կառավարման գործընթացի արդյունքում է այս պատկերը ձևավորվում, բացառապես, այսինքն նես չի, որ գիտեք ինչ կա, հնարավոր չի ձյան ժամանակ ինչ-որ ձև մաքրել փողոցները կամ հնարավոր չի կանխարգելիչ գործողություններ իրականացնել ճիշտ ուղղությամբ, որ մարդիկ կարողանան հանգիստ ապրել, մեքենաները չջարդվեն, ինչ-որ ավարիաներ չլինեն, խցանումներ չլինեն եւ այլն։ Հիմա տեսեք, ըստ էության, խոսանք, ոչ թե խոսանք թե կարծիք հայտնենք, այլ խոսանք փաստերով, իրական փաստերով։ Ուրեմն Երևանի ճանապարհային ցանցը կազմում է մոտավորապես ընդհանրապես 20-25 կիլոմետրի համար պետք է մի մեքենա, ձյուն մաքրող, մի ընդհանուր ուրեմն մեքենաների համակարգ է պետք, ձենամաքրման համակարգ է պետք, որի մեջ մտնում է մի քանի մեքենա։ Այսինքն մեծ մեքենա, աղցանելու մեքենա եւ այլն։ Ինչպես տեսնում եք, չկա դա, դա կա միայն խոսքով, այնպես կա, ոնց որ այդ մետրոն կա, չափնյակայից այդ սաղ կա։ Հիմա 20-25 կիլոմետր ճանապարհի համար, որ անհրաժեշտ է, առնվազն մի համակարգված, ուրեմն մեքենաների մի քանի բրիգադ, այսինքն մեքենաների ձենամաքրող, ուրեմն Երևանի ճանապարհային ցանցը կազմում է մոտավորապես 1600-1800 կիլոմետր, որը կազմում է միջինացված 70-ից 90 միավոր լիարժեք տեխնիկա, այսինքն 70-ից 90 միավոր ոչ թե 70 հատ ընդհանուր առմամբ պետք է տեխնիկա ունենանք, այլ պետք է ունենանք 70-ից 90 միավոր լիարժեք տեխնիկաներ, որը հնարավորություն կտա, մեկը կլինի ձյունը մաքրող, մեկը կլինի աղը ցանող, մեկը կլինի եւ այլն, էլի կարճ ասած, որ դրանք մաքրեն։ Սա չի վերաբերվում մենակ այն մեծ փողոցներին, որտեղով որ մեքենաներ են անցնում։ Սա վերաբերվում է առաջի հերթին, վերաբերվում է ուրեմն երկրորդական փողոցներին, որովհետեւ փաստացի ըստ էության այսօր Երևանի քաղաքապետարանը իրականացնում է ընտրովի մաքրման գործընթացներ։ Այսինքն իրանք ընտրում են այս փողոցը մաքրեն, այն փողոցի
մաքրելու փոխարեն ոչ թե մաքրում են առհասարակ Երևանը կամ պատրաստվում են Երևանի, այսինքն Երևանի կառավարումը տենց բաց թողի վիճակում է։ Եթե ձյուն է լինում պրոբլեմա, եթե փոշի է ալնում պրոբլեմա, այսինքն մենք ուրախանում ենք դրանից, որ քամի է ալնում, որ օդը մաքրվում է, կամ ուրախանում ենք, որ ձյուն է գալի, որ օդը մաքրվում է, կամ ուրախանում ենք, որ ձյունը էլ արևը դուրս է եկել, ձյունը կհալի, որ կարողանանք տնից տեղ գնանք։ Դա աբսուրդ է, հասկանում եք, բայց Երևանի կառավարիչը, Երևանով զբաղվող մարդը ինչի համար է, մենք ինչի համար ենք հարկ վճարում, ինչի համար ենք այդ միլիարդավոր դրամները եւ նաեւ կառավարման իրանց 8 տարվա ընթացքում իրանք ցույց են տվել, որ միլիարդավոր դոլարները ինչի վրա են ծախսել, եթե ոչ մի բանի համար դա օգտակար չի եղել, հա։ Էսա խնդրի էությունը։ Հիմա ես նաեւ ուզում եմ հիշեցնեմ ձեզ, որ մենք մեծ խնդիրներ ունենք մարդկանց կյանքի հետ այս առումով։ Այսինքն մարդիկ ոտու ձեռն են գնում ջարդում։ Երեք ուղղակի չեմ հրապարակում, որովհետև մեր նկարած տեսանյութը չի, բայց իմ ընկերներից մեկը, ով նաև Վարշավիր է աշխատում, տեսանյութ է հրապարակել, թե ոնց են մարդիկ իրենց Վարշավիրանոցի կողքով ուղղակի անցնելուց անգնում գլուխը խփում պատին, հասկանում եք, այդ աստիճանների վրա։ Սովորական աստիճան, այսինքն ուղղակի փողոցի մայթ է, որով որ ժողովուրդը քայլում է, այսինքն եվրոպական յուրաքանչյուր երկրում միլիոնավոր դոլարներ են ծախսում, որպեսզի ձմռանը մարդկանց խոչընդոտ չհանդիսանա ձմեռը մարդկանց կյանքում։ Իսկ մենք տասնյակ հազարավոր կիլոգրամներ կամ տոննաներ տեխնիկական աղ գնելու հնարավորություն ունենք, առնվազն մեր հարևան Իրանից կարող ենք շատ հարմար գնով դա գնել, բերել Հայաստան եւ օգտագործել ձմռանը։ Մենք չունենք Երևանում այս իմ վերոնշյալ ոչ մի բան, հա, ոչ մի բանը մենք չենք տեսնում։ Այսինքն Երևանում պետք է լինի մի քանի տեղ, որտեղ որ կլինի այսպես ասած բազա, հա, այդ բազայում պետք է լինի տեխնիկական աղ, պետք է լինեն բահեր, պետք է ամեն ինչ պետք է լինի, որպեսզի արագ կարողանան երկրորդական փողոցները մաքրել, որ երեխեքը կարողանան գնան դպրոց, որ թոշակառուները, ում թոշակների հաշվին մեր կառավարությունը 7 միլիոն դրամներ կամ պատգամավորները 3 միլիոն դրամներ փող են ստանում, այդ թոշակառուները մեր կարողանան գնան հաց առնել իրենց համար եւ կարողանան հետ վերադառնան տուն, ոչ թե լինի Ford Boyard-ը իրանց տնից դուրս գալը, որ դուրս ես գալի 50-50-ա, չգիտես ինչ կլինի քո հետ, մեքենայի մասին խոսք չկա, այսինքն մեքենայի մասին խոսք չկա ուղղակի, ես չեմ էլ ասում, որ օրեր առաջ իրանց մերկասառույցի պատճառով ինչքան մեքենաներ են ջարդվել, ինչքան մեքենաները ուրեմն մարդիկ մեջը նստած խփել են պատերին, իրան են խփել, ոչ թե դրա համար, որովհետև իրանք վատ վարորդներ են, ոչ թե դրա համար, որովհետև իրանք լավ անվադողեր չեն ունեցել ձմեռային, բացառապես նրա համար, որովհետև Տիգրան Ավինյանը չի զբաղվում այս իմ ասած հարցերով, չգիտեմ իրանք ինչով են զբաղվում, բայց այս հարցերով իրանք չեն զբաղվում, եւ սա մեծ խնդիր է մեր համար, սա ախր շատ հեշտ լուծելի խնդիր է, սա այսինքն ինչ որ խաղաղության գործընթացի կամ գեոքաղաքական գործընթաց չի, սա էլեմենտար ձուն մաքրելու հարց է, ժողովուրդ ջան, էլեմենտար ձուն մաքրել է, էլեմենտար սրտացավություն ունենալու կամ չունենալու խնդիր է։ Նույն բանն է, որը որ կարող ենք ասել օդի աղտոտվածության մասին, որ կարելի է ուղղակի ի սկզբանե ծառերը քոքահան չանել եւ զբաղվել նրանով, որ շենքերը կարողանան այնպես կառուցեն, որ համապատասխան լինի այն օրենքներին, որոնք մենք ենք առաջարկել, այսինքն մեր օրենսդրությանը համապատասխան լինի, չի այնպես ինչ որ օդից ինչ որ բան ենք հնարում, էլի։ Այսինքն կա տոտալ ձախողում Երևանի քաղաքապետարանի կողմից, երեք անանցանելի են եղել ճանապարհները, բացարձակ, այսօր երկրորդական փողոցներում խայտարակ վիճակ է, ոչ մի բան արած չի, մարդիկ իրանցով բահերը վերցնում են ձեռները, գնում են իրանց կաֆեների, բիզնեսների, տների դիմացի իրանք են մաքրում, շատ լավ են անում, լավ, դա նորմալ պրակտիկա է, կարան իրանք դա անեն, չեմ ասում, որ դա սխալ է կամ պետք չի դա անել, իհարկե պետք է դա անել, բայց դրա
զուգահեռ պետք է քաղաքապետարանը աշխատի, ոչ թե պետք է քաղաքապետարանը նայի, թե ոնց են մարդիկ իրենց գլխի ճարը տեսնում։ Էս է իրականությունը։ Ծախսվում է ահռելի քանակությամբ գումարներ, այդ գումարները չեն ծախսվում, չեն օգտագործվում իրանց նշանակետին կպնելու համար։ Այդ գումարները ուղղակի վատնվում են։ Ուղղակի վատնվում են, հասկանում եք։ Այսինքն մենք տեսնում ենք, որ կա բյուջեից վերցրած մեծ չափով գումար, կա արտաքին պարտք, որը միայն ավելանում է, եւ կա մեծ անգործություն։ Սա է իրականությունը։ Եվ մենք արձանագրում ենք սա ու ուղղակի բացի արձանագրելուց, տեսեք, մենք փաստում ենք նաև, որ սա լուծելի խնդիր է։ Մենք կարող ենք սա լուծել։ Սա լուծելու համար կա բոլոր ռեսուրսները, սա լուծելու համար Երևանի քաղաքապետարանը ավելացրել է բոլոր հարկերը, բոլոր турքերը, ամեն ինչը որ արժեր X գումար, այսօր ավելի թանկացել է։ Եթե մենք նայում ենք վերջի 7-8 տարվա կտրվածքով, բայց որևէ ձևափոխում, որևէ բան չենք տեսնում, որ լինի արդիականացված, լինի բարելավված, լինի աշխատանքը վերցրած գումարին համապատասխանեցված եւ գործողությունները լինեն համապատասխան իրենց ծրագրին, իրենց խոստմանը, իրենց նախընտրական տրամաբանությանը։ Եվ այո, ես ուզում եմ փաստել, որ սա եւս մեկ սուտ է, որ մենք բացահայտում ենք, որ տոտալ ցախողում է Երևանի քաղաքապետարանում եւ որևէ կապ չունի այսօրվա ընթացքը նրանց խոստումների հետ եւ այս իրավիճակը պետք է շտկվի եւ շատ հեշտ է շտկել այս իրավիճակը։ Իրականում շատ հեշտ է, շատ միանշանակ հնարավոր է եւ մենք դա միանշանակ միասին անելու ենք։ Ուղղակի ոչ Տիգրան Ավինյանի հետ, որովհետեւ Տիգրան Ավինյանն է գլխավոր պատճառը այս ամեն ինչի։ Տիգրան Ավինյանի անգործության արդյունքում է Երևանը այս իրավիճակում, սիրելի հայրենակիցներ, այսքան ուզում եմ արձանագրեի, ուզում եմ ասեի, որ Երևանի քաղաքացիներից վերցվում է գումար եւ այդ գումարը ուղղակի մսխվում է, մսխվում է եւ չի իրականացվում որևէ բան, որ երևանցու կյանքը ավելի բարելավի եւ դառնա ավելի բարենպաստ եւ հանգիստ, անգամ նորից եմ կրկնում, ակետից բեկետ գնալու համար մեծ խնդիրներ է, մարդու կյանքի համար առաջանում։ Զգույշ եղեք, անփորձանք եղեք, Աստված պահապան լինի ձեզ եւ ձեր ընտանիքներին, մնացեք բարով եւ անփորձանք։